Furkan Tudağ, Furkan Yeranevi Vicakumer Nahamartı Adamı Yev Yevan Minçev Mehk Gortzeli Gidek Kur, Bumbara Gentani Korur Taysi Մենք հիշում ենք, թե մեր նախաձեռնողները ինչպիսի ուրախության մեջ էին, եւ այս է նաեւ պատճառը, որ եթե ազգագրական հանդեսները թերթեք, ցավով եմ ասում, որ ազգագրական ազգացության հանդեսները թերթեք, որովհետեւ դրանք չեն պահպանվել, ապա պիտի տեսնեք, որ նախկինում մեր բոլոր գյուղերում, բոլոր մեծ ու փոքր քաղաքներում մեծ շուկով տոնախմբում էր բարեկենդանը, բուն բարեկենդանը հատկապես, որովհետեւ մեծ պահքին նախորդող բարեկենդաններ, ուրախության խաղեր, երգեր, պարեր, թատերություններ, ներկայացումներ, մրցույթներ, ամեն ինչ, գերուղում, երբեմն նաև աբեղայաթող է, չէ՞, անվանվել բուն բարեկենդանը. Այդ օրերին, եւ պիտի ասեմ, որ բուն բարեկենդանը միայն մեկ օր չի եղել, նախորդող մի ամբողջ շաբաթ կարծես թե պատրաստվել են պարքի մեջ մտնելու. Այդ օրերին թույլատրելի է եղել նույնիսկ մեծավորների հետ փոքրերի սեղան նստելը, խոսելը, հանդիմանելը նույնիսկ կատակի տոնով միմյանց թերությունները ջրի երես հանելը. Ամեն բան թույլատրելի է եղել, ուրախությունն ու ցնծությունը չափ և սահման չեն ճանաչել. Ուրեմն բուն բարեկենդանը մեզ հիշեցնում է երջանկության մասին, բայց ի՞նչ է այդ երջանկությունը. Կարոզը նախավարձնելու ժամանակ անշուշտ նախ սկզբից մտածում ես այն թեմայի մասին, որ պիտի խոսես, եւ ինքդ քո կյանքով փորձում ես հասկանալ քո իսկ ապրած կյանքի մեջ ինչ է երջանկությունը. Բայց մինչև սրան դառնալը ես փորձեցի նայել, թե բառարանները մեզ ինչ են ասում. Ես բառարաններ շատ եմ սիրում, ուրեմն որովհետեւ դրանց մեջ ամեն բան գրեթե պարփակված է. Բառարանների ճնշող մեծամասնությունն ասում էր հետևյալը. երջանկությունը բարեբախտություն է, բախտավորություն է, հաջողակություն է, հատկանիշներ, նկարագրություններ, որոնք որ իրականում հոգևոր քրիստոնեական երջանկության հետ բացարձակապես կապ չունեն. Ինչ կապ ունի հաջողակ լինելը կամ բախտավոր լինելը, բարեբախտությունը կատարյալ երջանկության հետ, բնավ ոչ մի կապ չունի. Եվ միտեղ միայն մի վարդապետի բառարանում գտա հետևյալը. Երջանկությունն ասում է անխառը ուրախությունը, անխարդախ, անխառը անկեղծ ուրախությունը. Այն ուրախությունը, որ Ադամը եւ Եվան ունեին, երբ որ տեսնում էին Աստծուն, երբ որ թաքցնելու ոչինչ չունեին, երբ որ ձևական ոչինչ չունեին, երբ որ կեղծ ոչ մի բան չունեին. Երջանկությունը քրիստոնյայի համար Աստծուն տեսնելն է, Աստծուն ճանաչելն է, չամաչելն է, Աստծո առաջ գլխի կոր չկանգնելն է, ինչպես որ մեր նախաձեռնողները էին. Եվ ահա մենք առաջին իսկ դեպքը երջանկության խախտման տեսնում ենք հենց նույն դրախտում, երբ որ Ադամը կեղծավորություն արեց. Երծավորություն արեց պատասխանելով, թե այն կինը, որ դու ինձ տվեցիր, նա էր, որ ինձ տվեց պտուղը, խիզախություն չունենալով ասելու, թե այո, ես մեղ գործեցի, սկսեց երծավորություն. Անշուշտ սկսվում է դեռևս բանսարկու սատանայից, հա, որ օձի կերպարանքով եկավ եւ հապեց. Ուրեմն ի՞նչ է երծավորությունը. Երծավորությունը եղած իրականությունը այլ կերպ ներկայացնելու, դերասանություն անելուն է. Օձը փորձեց բարերարի մեծ ուխտ տվողի դեր խաղալ, այնինչ ինքը որ իրականում չէր, բայց փորձեց այդպիսին ներկայանալ եւ խաբեց, խաբեց մարդուն, պատճառ դառնալով երջանկության ավարտի, պատճառ դառնալով, որ մարդը զրկվեր երջանկությունից. Այսօրվա ավետարանական ընթերցումը մեզ շատ հստակ կերպով ասում է, թե երբ ծոմ պահեք, տրտմերես մի եղեք եղծավորների նման, արհեստական կերպով մի տխրեցրեք ձեր դեմքը, մի այլանդակեք, մի ներկայացրեք իբրև սգավոր, իբրև շատ լուրջ, խոր
հայցողության մեջ մտած մարդիկ կեղծավորություն մի արեք, այլ լվացեք ձեր երեսը, խոցեք ձեր գլուխը և մարդկանց առաջ իբրև պահեցող մի երևացեք, ապրեք պարզ, խաղաղ, հանգիստ կյանքով, ոչինչ ցուցադրաբար մի արեք, այլ գաղտնի, այլ ծածու, ինքները ձեզ համար առանձին ձեր ներսում պահեք ամեն բան։ Եվ այն ինչ որ Աստված տեսավ, թեկուզ թաքնված էր լինի, ինքը ձեզ կհատուցի և հայտնապես կհատուցի։ Կեղծավորության մասին խոսելիս և հատկապես մեծ պահքի ընթացքում, երբ որ խոսում ենք այս մասին, միտս է գալիս շատ սքանչելի մի պատմություն, որ վստահ եմ շատ շատերիդ հայտնի է, բայց կատարելապես արտահայտում է հոգևոր այն կեղծավորությունը, որի մեջ մենք ենք։ Ասում է երկու եղբայրներ ավազակ են և ամեն անգամ գնում են անտառ, ընդեղ անցորդներին բռնում են, ջարդեր տալիս են, թալանում են ինչ որ ունեն անցորդները և ճանապարհորդ։ Եվ հերթական անգամ, երբ որ գալիս են անտառ, գտնում են մեկին, ուրեմն լավ ծեծ ջարդ անելուց հետո ինչ որ թալանում են, եղբայրներից փոքրը, որ ամեն բան արդեն վերցրել են, ոսկի, դրան, ինչ որ ունի, հավաքել են այս անցորդի մոտից, տեսնում է, որ անցորդի ուսապարկի մեջ ապխտած միսկ կա։ Եվ վրա է ասում, վերցնում է, որ ուտի, հաղցած էր։ Մեծ եղբայրն ասում է, այդ ինչ ես անում, չէ՞ որ մենք պահքի մեջ ենք, մենք պահքի մեջ ենք, պետք չի, որ դու այդ միսը ուտես։ Այս պատմությունը միշտ ինձ տանում է մեկ այլ հայտնի իմաստուն խոսքի վերհիշման, որ ասում է, թե ավելի լավ է բայեցողության ընթացքում միմյանց միսկ չուտելը, քան թե կենդանու միս ուտելուց հրաժարվել։ Ուրեմն, կեղծավորությունը բայեցողության ընթացքում համար մեկ, ուրեմն, ուշադրության կենտրոնում պիտի լինի մեզ համար, ամեն ինչ պիտի անենք սրանից հեռու մնալու նպատակով, որովհետև իրական երջանկությունը վերջանում է այնտեղ, որտեղ մենք սկսում ենք խաղալ, կլինի դա մեր ընտանեկան հարաբերությունների մեջ, մեր ընկերների հետ շփման ժամանակ, կլինի պարզապես հովիվ համայնք շփման ժամանակ, որտեղ որ կեղծավորությունը առաջ եկավ, այնտեղ երջանկությունը, խաղաղ, երանելի կյանքը, անխառը, անխարդախ, մաքուր ուրախությունը այլևս տեղ չունի։ Եվ հետաքրքիր է, ավետարանում ասված կեղծավոր բառը հունարեն հյուպոկրիտես բառն է, որ ժամանակին օգտագործում էին դերասան նկատի ունենալու համար։ կեղծավոր բառը, այս բառը, որ հունարենով կա ավետարանում, ասում էին դերասանների համար։ Դերասանը մենք գիտենք, որ դեր է ասում, ինքը մեզ խաբում է, բայց մենք հոժարական կերպով գրում ենք խաբվելու թատրոնում, որովհետև ինչ որ դաս ունի տալու այս մարդը, դերասանը ասելիք ունի և մենք գիտենք, որ ինքի իր ասելիքի տերը չէ, Համլետ խաղացող մեկը Համլետը չէ, գիտենք, որ ինքը այսինչ այսինչն է, բայց այն է հոգևորականի, այլ է քրիստոնյայի պարագան, այն ինչ որ մենք խոսում ենք, այն ինչ որ մենք միմյանց փոխանցում ենք, թե կուզ իբրև պատգամ, իբրև խորուրդ, իբրև խրատ, դիմացինը, երբ որ մեզանից լսում է, ինքը գիտի, որ մենք դերասան չենք, դերասան չպիտի լինենք, այն ինչ ասում ենք, դա պիտի անենք, հետևաբար հոգևորականից և քրիստոնյաներից մարդիկ ակնկալիք չունեն խաբվել, մեզ նայում են, մեզ լսում են ու ուզում են տեսնել այն ամենը, ինչ որ մենք ասում ենք, մեր կյանքում իսկ իրագործվում։ Դառնան վերջին, երրորդ ասելիքին, երջանկությունն ու կեղծավորությունը թողնելով դիկով, Պողոս առաքյալը, որովհետև այս վերջինի շնորհիվ է, որ մենք կարող ենք կեղծավորության վերջը տալ և նորից դառնալ դեպի երջանկությունը, Պողոս առաքյալն ասում է, հիմա ճիշտ ժամն է, որ մենք քնից զատնենք, քանի որ հրկությունը մեզ ավելի մոտ է, քան երբ որ մենք հավատացինք։
Անկարագրելի խոսքեր են, սկանչելի տողեր են, որ հռոմեացիներին է ուղում։ Նայեցեք, թե ում է ասում սա։ Հռոմ, մի քաղաք, որ ամբողջ աշխարհի երազանքն էր, Հռոմի քաղաքացի լինել, ինչպես որ այս օրերին մեր օրերում շատ անգամ Ամերիկայի քաղաքացի լինելն է երազանք շատերի համար։ Ինչու՞, որովհետև Հռոմի քաղաքացի լինելը բոլոր խնդիրները լուծում էր, գրեթե բոլոր։ Գոնե այս աշխարհի վրա եղած խնդիրների մեծ մասը լուծում էր։ Նույն երբով նաև Պողոս Առաքյալին չխաչեցին, չէ՞, որովհետև անարգ մահ էր համարվում խաչի վրա պահապատժող պատժելը մեկին, այլ գլխատեցին ասելով, որ սա հռոմեացի է։ Հռոմեացիներին են ամակը գրում Պողոս Առաքյալը, Հռոմում հաստատած իր եկեղեցուն է գրում, որն էլ խորհրդավոր և շատ մեծ հրաշքներով է հաստատվել։ Հռոմում հաստատվել է պարզ մի ճանապարհով, որովհետև ինքը այնտեղ բանտարկված էր։ Նույնիսկ գործ քառակելոցը մեզ պատմում է, թե Պողոս Առաքյալի բանտարկության ժամանակ, բանտարկություն ասվածը տնային կալանքի պես բան էր, նկարագրվում է, թե ինչպես այդտեղ կանգնող զինվորների միջոցով խոսքը գնացել, հասել էր կայսեր պալատին և արքունիքում արդեն քրիստոնյա են դառնում։ Այսինքն, ես երբեմն անկեղծ ուրեմն ասեմ, Երանի եմ տալիս այն զինվորին, որը որ նշանակված էր Պողոս Առաքյալին պահակություն անելու համար, որովհետև իրենք այլ տարբերակ չունեին, քան իսկապես քրիստոնեությամբ վարակվելու Պողոս Առաքյալից։ Եվ այդպես էլ լինում էր, հերթափոխով տարբեր զինվորներ գալիս էին, Պողոսին հսկում էին, բայց իրենից քրիստոնեությամբ վարակված տանում էին ու կայսերական արքունիքներ, ընտանիքներ քարոզում էին։ Ասածս այն է, որ Հռոմի ուղղված թուղթը ոչ միայն պարզ հավատացյալներին էր, այլ նաև իշխանավորներին, այլ նաև բոլոր ղեկավարներին։ Եվ տեսեք ինչ է ասում Պողոս Առաքյալը, ասում է, հիմա ճիշտ ժամն է զարթնելու։ Մենք մտնում ենք մեծ պահքի մեջ արթուն լինելու համար։ Պողոս Առաքյալը, երբ որ նամակը գրում էր, ինքը նաև խորապես համոզված էր, թե աշխարհի վաղճանը առավել քան մոտ է, որտեղ ինքը ասում է, ես ուզում եմ, որ այս ժամանակիս համար իմանաք հետևյալը, ճիշտ պահն է, որ զարթնենք։ Ամենաճիշտ պահն է, հենց հիմա պետք է քնից զարթնել։ Թեսաղոնիկեցիներին ուղղված իր թղթի մեջ մեկ այլ կերպ է խոսում Պողոս Առաքյալն այս մասին և ասում է, բոլորովին լավ գիտեք, որ տիրոջ օրը վրա է հասնելու գողի պես, ինչպես որ գողը գիշերը հանկարծակի անսպասելիորեն վրա է գալու, այդպես էլ տիրոջ օրն է հանկարծակի հասնելու։ Բայց նույն թեսաղոնիկեցիներին Պողոս Առաքյալը մեկ այլ խոսքեր է ասում, շարունակելով ասում է, բայց դուք գիշերի որդիներ չեք, դուք խավարի որդիներ չեք, որպեսզի տիրոջ օրը ձեր վրա է գողի պես վրա հասնի, դուք ցերեկի, դուք լույսի որդիներ եք, ուրեմն արթուն մնացեք, արթուն կացեք, աղոթքի մեջ եղեք, որպեսզի տիրոջ օրը գաղտնի գողի պես ձեր վրա չհասնի, պատրաստ լինեք, որ պահին էլ տիրոջ օրը վրա հասնի, գլխի կոր չմնաք։ Նույն ասում է Պետրոս Առաքյալը իր ընդհանական թղթի մեջ, վերստին ասում է, որ ամեն բանի վաղճանը մոտ է, արթուն կացեք աղոթքի համար։ Պողոս Առաքյալի ասածի մեջ շատ ավելի հետաքրքիր մի ուրիշ հանգամանք կա, երբ որ խոսում է արթուն մնալու մասին, ինք չի մանրամասնում, բայց ես այնպես եմ կարծում, որ Պողոս Առաքյալը նկատի ուներ արթուն մնալը ամեն ինչ տեսնելու և գեղծավորություն չանելու առումը, այս առումով էր, որ ինքը ասում է, ինչ է նշանակում արթուն լինել, զգաստ լինել, տեսնել այն, ինչ որ կատարվում է, արթուն լինել, աչքը բաց լինել և առանց մշուշի մեջ լինելու, առանց աչքերը փակելու, աչքերը փակելով էլ առանց կարծելու, թե մեզ ոչ ոք չի տեսնում, պարզ հայացքով նայել և տեսնել բոլոր ճշմարտությունները, տեսնել մեր մեղավորության աստիճանը, մեր գործած հանցանքները ու հեռանալ դրանցից, իբրև քավություն ծունկի գալ, իբրև դողություն խնդրել Աստծուց ներում, այս է, որ ասում էր, թե արթուն լինենք, հիմա ճիշտ ժամն է արթուն լինելու, որովհետև փրկությունը մեզ ավելի մոտ է, քան երբ մենք հավատացինք։ Այստեղ է շատ խորհրդավոր է Առաքյալի խոսքը, որովհետև երբ ասում է, թե փրկությունը մեզ ավելի մոտ է հիմա այս պահին, քան երբ որ մենք հավատացինք, մի քանի բան է, որ Պողոս Առաքյալի մտքով կարող էր անցնել։ Նախ
Պողոս առաքյալը մինչև քրիստոնեական դրոնին դառնալը, մինչև Անանիայի կողմից ճշմարիտ ճանապարհի վրա դրվելը, ինքը հավատքով մեկներ, հավատացյալ մեկներ, Մովսիսական դրոնի մեջ փարիսեցի էր նույնիսկ, հա, անշուշտ կեղծավորություն կար, բայց ինքը հավատքով էր. Ուրեմն ասում է, երբ որ մենք հավատացինք Մովսիսական դրոնի մեջ եղածին, եւ հիմա տարբերությունը շատ մեծ է, այստեղ բնությունը մեզ ավելի մոտ է, քան երբ որ մենք ժամանակին Մովսիսական դրոնի մեջ էինք հավատում. Մեր ժողովուրդն է ժամանակին հեթանոսական դրոնի էր, հեթանոսական պաշտամունքի էր, բայց Քրիստոսի աշխարհ գալով, առաքյալների մեր երկրում քրիստոնեության լույսը տարածելով, մեր բնությունն առավել մոտ դարձավ. Եվ այս է նաև ասում Պողոս առաքյալը. Բայց սրանից զատ յուրաքանչյուր մեկիս կյանքում ես հավատում եմ, որ կան օրեր, երբ մենք զարթնում ենք. Կան դեպքեր, կան իրադարձություններ, որոնք մեզ ստիպում են, որ մենք զարթնենք խորոքնից. Երբեմն շարաչուն ապտակով է լինում այդ ստիպելը. Որովհետև երկար ժամանակ Տերը ողորմած լինելով, խնդրելով, տարբեր աննշան թվող ճանապարհներով, առանց վտանգի, առանց դժվարության, առանց նեղության տարբեր ճանապարհները առաջարկում Տերը մեր սխալները տեսնելու, զարթնելու, եւ երբ որ չենք տեսնում Տերը շարաչուն ապտակով, զարթնեցնում է մեզ. Եվ ես առավել քան վստահ եմ, որ մեզանից յուրաքանչյուրի կյանքում այդպիսի զարթնելու առիթներ եղել են, մեկը հիվանդության առումով, մեկը հարազատին գործնելով, մեկը պարզապես գիտակցելով իր մեղքերի ծանրությունը, բայց այդ ապտակները մենք ստացել ենք Երանի, թե հասկանանք ինչի համար են դրանք եղել, Երանի նրանց, ովքեր որ այդ ապտակներից հետո զարթներ են, որովհետև այդ պահին փրկությունն ավելի մոտ է, քան երբ որ այդ մարդը ժամանակին ասում էր, որ այո, ես հավատում եմ, այո, ես քարոզիչ եմ, այո, ես հոգևորական եմ, այո, ես քրիստոնյա եմ, ամեն անգամ պատարագին մասնակցող, ժամերությունները գործ իմացող, ծնրադրությունների ճիշտ պահն էլ իմացող, այդ ամեն ինչը ավելի մոտ չէր տանում մեզ բրկության, քան երբ որ մենք ապտակին զարթնել ենք եւ սրտխփոցով մի տեսակ իրար խառնված տեսնում ենք այն իրականությունը, որի առաջ կանգնած ենք մերկ եւ գլխիկով. Ուրեմն մեծ պահքը մեզ համար վերստին արթնանալու, աչքերը բացելու, խավարի գիշերի գործերը մի կողմ թողնելու, լույսի զրահը հագնելու եւ բարիք գործելու, բարիք գործելու ժամանակաշրջանը։ Միշտ խոսել ենք, միշտ ասել ենք, քրիստոնեությունը ինչ որ բան չանելու կրոնը չէ, քրիստոնեությունը ինչ որ բան անելու կրոնը։ Եվ Պետրոս առաքյալը իր ընդհանական առաջին նամակում 4-րդ գլխի մեջ, երբ որ խոսում է, թե արթուն մնացեք, որովհետև ամեն բանի վաղճանը եկել է արթուն եղեք աղոթքի համար, շարունակության մեջ ասում է, միմյանց հանդեպ սիրով վարվեք, հյուրասեր եղեք, տեսեք ինչ խոսք է ասում, պարզ, հյուրասեր եղեք, սիրով եղեք, միմյանց միջև թող սերը ամրապնդվի, որովհետև սերը ծածկում է մեղքերի անհամար բազմություն։ Ուրեմն իմ աղոթքն էլ հետևյալն է, սիրելին է, որ ամենքս մտնենք մեծ պահքի ճամփորդության մեջ, պահք չպահել չկա, այդպիսի բան չեմ կարող լսել, չեմ էլ ուզում լսել, որովհետև ինչ է նշանակում պահք չեմ պահում այս տարի, կարող ես կենթանական ուտելիքից չհրաժարվել, աստված քեզ է, խնդրեմ, սիրով, բայց չես կարող պահք չպահել, չի կարող մեկի ընտանիքում սուք լինել եւ ընտանիքի անդամներից մեկը վերգեն ասի, ես այսօր պիտի ուրախանամ, է, ինչպես է։ Ուրեմն պահք չպահել չկա, կան պահքի տարբեր եղանակներ, հնարավոր է, որ դուք չիմանաք ես պահք եմ պահում, եւ հնարավոր է ես չիմանամ ձեզանից շատերը պահք եմ պահում, թե ինչ կերպով են պահում, բայց որ բոլորս էլ պահում ենք, սա միանշանակ է, ան կարող է եկեղեցին ամբաշխարության 40 եւ ավելի օրերի մեջ լինի, հարության ոչ մի ավետիս չտա, եւ մենք լինենք ուրախության մեջ, մենք պահքի հետ կապ չունենք։ Այդ դեպքում մենք ինքներս ինքնագրող քրիստոնյայի նման ենք, որ չգիտեմ, թե վերջը ուր է հասնելու։ Մենք մի մեծ նավի մեջ միասին ենք մտած,
Եվ նավը եսպահին մեզ տանում է ապաշխարության ծովով։ Մեր ջրերը ապաշխարության ջրերն են, այստեղով են գնում։ Ուզեն չուզեն, բոլորս միասին են գնում։ Եվ ուրեմն իմ աղոթքն է, որ ամենքս սիրելին են։ Հիշենք, մինչև մեղ գործերը մարդու ունեցած երջանկության մասին։ Հիշենք, թե որքան երանելի էին մեր նախածնողները, երբ որ Աստծուն տեսնում էին, երբ որ թաքցնելու, խաղալու, երբ որ դերասանություն անելու հարց չունեին, մարդիկ պարզ էին, որովհետև Աստված իրենց ոչ մի բան չուներ նախատելու, իրենք սխալ չունեին։ Հիշենք դրանից հետո եղած կեղծավորությունը, տեսնենք մեր կեղծավորությունը և լսենք Պողոս առաքյալի խոսքը, որով Վերստին մեկ անգամ եւս հիշեցնելով ասում է. Հիմա ճիշտ ժամն է, որ մենք քնից զարթնենք, քանի որ հրկությունը այժմ մեզ ավելի մոտ է, քան երբ որ մենք հավատացինք։ Աստուծո սերը, շնորհ և խաղաղություն ամենքի հետ լինեն, այժմ եւ ճիշտ եւ հավիտյան ծառայությունից, ամեն։ Եվ այս խոսքի վրա է այս քարոզին իբրև ավարտ նաև պարտավորություն ունեմ հայտարարելու ամենքին, որ այս չորեքշաբթի օրը առավոտյան ժամը 9-ին Սուրբ Գայանե վանքում տեղի պիտի ունենա ապաշխարողած մուտքի կարգը, ապաշխարության մեջ մտնելու կարգը, երբ որ հավատացյալներ